Այգեպարը իմ հայրական տունն է։ Հայրս եղել է Հովհաննես Գյոզալյանը, հիմնադիրներից մեկը։ Եվ ամեն անգամ, երբ ես եկել եմ Այգեպար, ինձ զգացել եմ իմ հայրական տանը։ Ինձ մանուկ եմ զգացել։ Կներեք, եթե այսօր էլ մի քիչ փոքրանամ և այս բալիկների պես ուզենամ թռվռալ։ Ուզում եմ նորից վազել ավազներում Այգեպարի, թաղված, պահված ձվեր փնտրել, թռչունների ու կրիայի, չիմանալով օձի ձվեր փեշս լցնեմ, մորս տանեմ, մայրս թաղի ինձ ապտակով ու ժամանով անկյուն կանգնեմ, չարաճճի քրքջոցով քույրս վրես լեզու հանի։ Ո՞ւր է այժմ ավազները Այգեպարի, գուցե մեր փակ դռան առաջ ինձ սպասող մեկը լինի։ Այսպիսի միջոցառումներ շատ են եղել վաղուց, բայց երկար ժամանակ է, որ չեմ լսել, որ լինում են այսպիսի միջոցառումներ Այգեպարում։